Հայկական երկրորդ հեռուստալիքը եւ հրաբեր ծրագիրը շարունակում են աշխատել ծիծեռնակաբերդի բարձունքում հայոց ցեղասպանության հուշահամալիրի շրջակայքում։ Իմ հյուրն է գրող հրապարակախոս Սերանուհի Գեղամյանը։ Տիկին Գեղամյան, եկել եք ոգեկոչելու հայոց ցեղասպանության ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ինչ զգացողություններ ունեք այս պահին։ Եկել եք ընտանիքով, ինչպես տեսնում եմ։ Այո, գիտեք, միշտ գալիս ենք եւ չենք կարող չգալ, որովհետեւ այսօրը իսկապես ոչ միայն այսօրը, բայց հատկապես այսօրը հենց աչքներս բացում ենք, կարծես մեր հիշողությունը մեծանում է 109 տարի առաջ այդ ծանր դաժան օրերը, եւ կարծում եմ, որ ամեն մարդ, ով որ այսօր եկել է, իսկ այստեղ տեսնում ենք, որ հազարավորներ, 100 հազարավորներ են գալիս, հենց այնպես չեն գալիս։ Մեր ծանր հիշողությունը, մեր ցավը շատ դժվար է մոռանալ, եթե անգամ, չգիտեմ, ինչ էլ որ պատահի, ով էլ որ մեզ փորձի ստիպել, դա մոռանալի բան չի, որովհետև մեր նախնինների նախնինները ենթարկվել են այնպիսի դաժանությունների, հայրենիք կորցնելով, տեղահան լինելով, անապատներով քայլելով, այդ բոլոր ինչպես կարող ենք մոռանալ, եւ այս մի փոքրիկ բանն է, որ առայժմ մենք կարողանում ենք անել իրենց հիշատակին։ Ես ձեզ ասեմ, որ երբ որ բարձանում եմ այդ բարձունքը երկար-երկար քայլելով, այնքան բաներ եմ հիշում, այնքան այսպես զգացողություններ եմ ունենում, եւ բայց պիտի ասեմ, որ այսպես նայում եմ բոլորին եւ հասկանում եմ մի բան, որ ես բոլորին սիրում եմ այսօր շատ ավելի, քան սովորական օրերի, եւ կուզենամ, որ ինչպես որ Աստվածաշունչն է պատվիրում, սիրենք միմյանց, մեր փրկությունը այդ սիրո մեջ է, հանդուրժենք իրար եւ հասկանանք, որ մենք միայն իսկապես սիրով, հանդուրժողականությամբ, միասնականությամբ կարող ենք հարգել եւ մեր ծողվածների հիշատակը հավերժացնել մեր լինելիությամբ։ Բայց սերը տեսնում ենք, որ մեր մեջ, այո, պետք է լինի, սակայն պետք է լինի նաև պայքարի ոգին, որովհետև ինչպես տեսնում ենք, շնամիները շատանում են, եւ այսօր էլ Հայաստանը եւ հայ ժողովուրդը դարձյալ կանգնած է ցեղասպանվելու վտանգի առաջ, եւ նորից հայրենազրկման վտանգի առաջ են կանգնած։ Ցավոք սրտի, այդպես է, իհարկե պայքարի ոգին միշտ պիտի ունենանք, եւ ինչպես ասում են մեր զոհվածները, դա են մեզ հրամայում ոչ միայն 15 թվականին, այլ վերջին տարիներին նույնպես, եւ հենց ես հիմա աղջիկս այդ էր ասում, որ մամա, մենք պիտի այսօր ծաղիկ դնենք ոչ միայն 15-ի զոհվածների համար, այլ նաեւ վերջին տարիներին Արցախյան պատերազմին եւ առհասարակ հայրենիքի սահմաններում զոհվածների հիշատակին։ Մենք երբեք չենք կարող դա ուղղապարզապես, գիտեք, աշխարհը միշտ նույն խոլն ու կույրն է լինում։ Մենք պիտի ուժեղ լինենք, ուժեղ լինելու համար նախ պիտի համախմբվենք, իսկապես մտածենք, որ այն, ինչ որ պիտի անենք, առաջին հերթին պիտի անենք իսկապես մեր զոհվածների երազանքը իրականացնել, այսինքն հենց այնպես չեն զոհվել այդ մարդիկ։ Գիտեք, այսօր ես առհասարակ բավական գրություններ ունեմ, բայց իմ գրքերից մեկը հենց նվիրված է ցեղասպանությանը, Վարդգես Եղիայանին, որ ցեղասպանության դատը պաշտպանեց, եւ այսօր ես առավոտ ակամա ձեռքս գնաց այդ գրքին եւ սկսեցի թերթել, եւ գիտեք ինչ հետաքրքիր, այսօր ինչ որ կասկածներ կան, անուններ կան, անուններ են փնտրում, եւ այսպիսի բան ես կարդացի, երբ որ Թալյաթը կանչում է իր մոտ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Մորգենթաուին եւ պնդում է, ասում է, որ դուք մեզ պիտի տաք այն մարդկանց անունները եւ հասցեները, ովքեր որ ամերիկյան ապահովագրական ընկերություններին ապահովագրվեցին, սակայն իրենք չկարողացին
կարողացան ստանալ ապահովագրությունը։ Այդ մարդկանց անուններն ենք ուզում։ Մորգենթաուն ասում է, որ ես նման բան չեմ կարող անել, դեռ նրանց ժառանգները կան, չէ՞ որ դուք պարտավոր եք նրանց ժառանգներին վճարել, այդպես է ապահովագրական պայմանը։ Եվ Թալյաթը ասում է, որ նրանցից ոչ մեկը չկա այլևս, կենթանի մարդ չկա, նրանց ժառանգներն էլ են սպանված։ Այսինքն, եւ այդ տողերը պատկանում են Մորգենթաուին, Մորգենթաուի հիշողությունների մասին գիրքը կա, այսինքն էլ ինչ պիտի լինի, որ մենք կասկածի տակ արդյոք պիտի դնենք մեր զոհերը։ Այսօր տեսնում ենք ինչքան մարդ կա, եւ այդ մարդիկ հենց պատահական չեն եկել, իրենք հիշողության արյան կանչով են նաեւ գալիս այս համալիրը, կարծես մի տեսակ հաղորդակցվելու հենց իրենց անձնական զոհերի հիշատակներին։ Այո, ցավալի է, որ մեր ներսում, մեր մեջ հայ անուն ազգանունով մարդն է, 1.5 միլիոն մարդու անուն ազգանուն ուզում, որպեսզի հավաստիանա և կասկածը ցրվի, արդյոք եղել է հայոց ցեղասպանություն։ Գիտեք, մի քիչ զարմանալի է դա, ես չէի ուզի, որ այդպես եղած լիներ, որովհետև կասկածի տակ դնել այդ փաստը, կասկածի տակ, չեմ կարծում կասկածի, պարզապես այստեղ անունների կամ ազգանունների, նախ դա ծիծաղելի է մի քիչ զարմանալի և ցավալի, որ որևէ մեկը կարող է կասկածի տակ դնել, վերջիվերջո տասնյակ երկրներ և տասնյակ հատորներով գրքեր են գրվել, ըստ որում ոչ միայն հայերի կողմից, այլ հատկապես օտարազգի ուսումնասիրողների կողմից, և գիտեք, մտածել, որ այդ հենց այնպես գրվել են դրանք, դա ուղղակի ցավալի է, ես միայն կարող եմ ցավել, և կարծում եմ, որ դա, ինչ ասեմ, մի քիչ անհեթեթ բան է, անհեթեթ, բայց ամեն դեպքում աշխարհում Թուրքիան է կասկածում, Ադրբեջանը ցեղասպանությունը ճակերտների մեջ վերցնելով, այսօր ենք տեսնում այդպիսի հրապարակումներ այդ երկու երկրներից, և մեկ էլ մեզանում կա փաստորեն։ Ամեն դեպքում ձեր առաջիկա օրինակ հրապարակախոսություններում այսօրը մենք նորից կտեսնենք արծարծված։ Վստահաբար, որովհետև ես հենց վերջերս նորից առիթ ունեցա մի գրքի պատմություն, ինչպիսի հաղորդաշար ունի մեր գրադարաններից մեկը, ես հենց խոսեցի այդ գրքի մասին, որովհետև անկարելի է, ես ինչ ասեմ, դա մեր կենսագրությունն է, մենք մանկուրտներ չենք, ես երբեք մանկուրտ չեմ կարող դառնալ, ով ուզում է այդ մասին խոսի, ով ուզում է հրահանգի, և կարծում եմ, որ դա պարզապես ինչ ասեմ, օրվա թելադրանքից է, ցավում եմ, որ այդպես է, բայց որովհետև ինչպես ասում են, ուժն է ծնում իրավունք, այսօր մեր իրավունքները ոտնահարված են, բայց վստահ եմ, որ այս մարդիկ, որ այսպես գալիս են այս մտորումներով, այս զգացողություններով, նրանց զավակներն էլ են կրելու այդ բոլորը, և վստահ լինենք, որ Աստծո օրհնությամբ մի օր մենք պիտի հասնենք մեր համազգային երազանքին, և չի կարող պատահի, Աստված անարդար լինի։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար և ջերմ խոսքերի համար։ Ես էլ եմ շնորհակալ, շատ հուզված եմ նաև, բնականաբար այս մասին այս պահին խոսելը շատ ծանր է, բայց հուսանք։ Դուք էլ կարող եք տեսնել, հիմա մենք կադրով ցույց կտանք, թե որքան մարդ կա, օրը ավարտվում է, բայց ձեռնակաբերդի բարձունք մարդկանց ուխտավորների հոսքը շարունակվում է։